Եկեք, հարգելի գործընկերներ, եկեք հրաժարվենք կոթողացման տրամաբանությունից։ Կոթողացման տրամաբանությունից պետք է այն ինչ որ մեզ համար կոթող է, այն ինչ որ մեզ համար տաճար է, դեմը պիտի գրենք տաճար, ինչի դեմը գրած չի տաճար, պետք է գրված չլինի տաճար։ Ես օրինակ զարմացա, մի հատ շատ հետաքրքիր տեսարանի ականատես եղավ, աղմուկ բարձրացավ, որ մարզահամերգային համալիրում տեղի է ունեցել հարսանիք։ Հասկանում եք, այն որ տարիներով մարզահամերգային համալիրը քանդվում էր բառից բուն իմաստով, քանդվում, քայքայվում էր, եւ մենք այսքան միլիարդներ ենք դնում, միլիարդներ ենք դնում, հələ չենք կարող կանգնացնենք քայքայման պրոցեսը։ Բա պետք է տնտեսվարությամբ զբաղվի։ Բա ասենք մարզահամերգային համալիրում ինչ պիտի տեղի ունենա։ Ինչ պիտի տեղի ունենա։ Համերգ տեղի ունենա, համերգ, այն որ ընդհակառակը պետք է քաջալերել։